Ողջույն, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք գրող հրապարակախոս Հովսեփ Նալբանդյանին։ Բարև ձեզ, պարոն Նալբանդյան։ Բարև ձեզ, շնորհակալ եմ ձեր այս անգլերեն ինձ ընդունելու համար։ Ամեն անգամ Ամերիկայի Միացյալ Նահանգներից Հայաստան գալով դուք անպայման այցելում եք նաև Արցախ, նշելով, որ այն ձեզ ստեղծագործելու մեծ ուժ է տալիս հետագայում։ Ցավոք, ժամանակավոր մենք կորցրեցինք մեր հայրենիքի այդ մի հատվածը։ Ձեզ ո՞ն էր պատճառը, արդյոք այն, որ մենք այդպես չունեցանք ազգային ռազմավարություն։ Այո, ուրեմն ես հաճախ երբ ինձ հարց կուտամ, թե ինչ է քո ոգևորությանդ աղբյուրը, ես կփնակվիմ Լոս Անջելոսի մեջ, բայց կապրեմ ամեն օր Հայաստանում, որի մեջ անշուշտ մտնում է Արցախը։ Եվ առաջին անգամը լալով անցյալ տարի չկարողացա հերթալ, քանի որ շատ սպաղ էի, նախ անցյալ տարի 7 անգամ եղած եմ Արցախ, ինչպես նշեցիք օրորդանի, ես այդ մասին վաղուց գրած եմ մեր ասկային ռազմավարության բացակայության մասին։ Ասկային ռազմավարություն երբ կսենք, կնշանակե տարբեր ուղություններով, տարբեր տվյալները իրար հետ միասնական աշխատելով ասկի մագարտակը բարձրացնելու նոր աստիճանի։ Հիմա երբ մենք այստեղ ունենք դժբախտաբար 127-ը կուսակցություն, չնայած տրագեսը անկորձեն կամ կորձունյա չեն, իսկ սպիրկի մեջ 3 ասկային կուսակցությունները դժբախտաբար բաժան-բաժան են, և 3-ը միասին անհաղորդ են, անզիջող են, ուրեմն մենք կունենանք այսպիսի ցավալի և ծանր իրավիճակ։ Տարիներու ընթացքին հավաքված, տարիներու ընթացքին թավաճանությունները, քողությունները, դուք ինձ մեն լավ գիտեք այդ բաները, և մեզի հանգեցրեց այս վիճակին, որ իսկապես չափազանց ծանր է և ցավալի։ Ես անգերձորեն 7-8 օրը դեղս չեմ գտնում, նորմալ չեմ քնում, և հոգեկան վիճակս շատ պատածել էր, ուզեցի գնալ դուրս գալ Երևանեն, հանգստանալ մի երգոր, որպեսզի կարողանամ իմ գործերը շարունակել։ Ուրեմն ասկային ռազմավարությունը հիմնական գեդերեն մեկն է, որ մենք չգրցանք իրագործել վերջին 30 քանի տարին, և անշուշտ դրա հետ կապված է սպիրկ հայրենիք, հայրենիք սպիրկ փոխադարձ ճիշտ տվյալներու վրա, ծրագրային աշխատանքի վրա գործունեությունը, որ այդ էլ տեղի չունեցավ։ Սպիրկը Հայաստանի գոմեն կամ տարբեր ղեկավարներու գոմեն թիտվեցավ որպես շահու աղբյուր, մի անփող ուզել, և այդ փողը ուզել են հետո արգելել, որ որևիցե բանի մաս կազմեն։ Մենք գիտեք չափազանց շատ լավ մասնակիցներ ունենք, շատ լավ երիտասարդներ ունենք տարբեր բնակավարներու մեջ, երբեք չգրցանք գիտակցել այդ մարդիկ, այդ ուժը ներդնել Հայաստանի մեջ, հրավիրել իրենց, այդ էլ ասկային ռազմավարության մաս կկազմի։ Ինչու, քանի որ երիտասարդները պետք է գիտնային, որ հայրենիքը եթե պիտի հզորանա, պիտի հզորանա բոլորիս միասնական ուժով, բոլորիս մասնակիտական մոտեցումներով, նոր ծրագրային աշխատանքով։ Այսօրին նաև սփյուռք քահայրը, չնայած մտահոգ էին, բայց այդքան շատ բողոքներ չեղան դրսում, դա ինչի է դեր կապված։ Չէ, միասնական բողոքներ եղան, բայց ցավալին գիտեք ինչ է, օրինակ ամերիկայությունը 1.700.000 է, հավանաբար քիչ ավելի, ես անշուշտ այդ թիվը վերաբահությամբ կմոտենամ, 1.700.000-ի մոտ կեսը, եթե ոչ ավելին, բացարձակապես կապ չունին հայության հետ, նույնն է Ռուսաստանի մեջ, գիտեք այդ մենը։ Փողոքներ եղան, բավական մեծ ցույցեր եղան, ես ժամանակին էլ քրել եմ այդ մասին, որ ցույցերով ոչինչ գլուձվի։ Հարցը միասնական աշխատանքի քաղաքական նոր որակ և մագարտակ բերելու մասին է։ Եթե դուն ցույցի ելար, օրինակ 4-5000 հոգի, թող լինի 10000 հոգի, ոչինչ չի ասի։ Բայց եթե օրինակ համար գազմագերված լինենք, ինչպես որ ես առաջարկել եմ 2012-2013 թվականին տարբեր հերոստագայանները, որ հայոց ցեղասպանության 100 ամյակը շատ մեծ, 8-9 լեզուներով փոքրիկ քրքույտներ պատրաստելով Վաշինգտոնի մեջ, մայրաքաղաքի մեջ Ամերիկայի 150000-ով ցույց պետք է արվեր։ Այդ ժամանակ
ստիպված բոլոր հերոստագայանները մի քանի տասնյակ կամ նույնիսկ 100 բոլորը պիտի անդրադառնային բայց եթե որ դեղական փոքրիկ ցույցեր գնենք 1000 հոգի 2000 հոգի համարյա ոչ մեկը չանդրադառնալ ոստիկանությունը ոչ քեզի ուղություն կուտա ճամփացից կուտա փոքի դեսակ է պայքարի բայց ոչ լի իրավ ծրակիրը դեղ հասցնող պահանջը իրականացնող գիշեք նախքան արցախի այս ցաներ վիճակի մեզի ենթարկվելը բազմաթիվ եվրոպական ամերիկյան տարբեր անձնավորություններ քաղաքական անձնավորություններ գոչեր ուղեցին որ մենք չի անենք ադրբեջանի եւ այն ինչի ասանք ոչ մեկ բանի չի ասում ինչու քանի որ իրենք շատ լավ գիտեն մեր տնտեսական կարողությունը քաղաքական դգար գետերը եւ քանի որ ադրբեջանը ունի քարյուղ գազ եւ այլն մենք չունենք հիմա քանի որ մենք չունենք ուրեմն մենք պիտի երթանք մյուս կողմը այսինքն պիտի օգտագործենք վերջին 30 քանի տարին ավելի քան 40 երկրներով որը գտնվող հայկական լոբին տարբեր կողմերով եւ ինչպես քիչ առաջացի ստեղծենք միասնական ասկային ռազմավարություն Նաև աշխարհի անդադ մտահոգ լինել այս օրերին մեր ընդհանուր համախմբված չլինելու արդյունքն է կարծես թե։ Այո։ Այդ մասին ոչ թե միայն ես իմ հոդվածներովս, բազմաթիվ հայեր սփյուռքի մեջ նույնիսկ այստեղ գրած են մեր ամիապանության իրար չզիջելու, իրար չհարգելու, իրար կորձը չգնահատելու մասին։ Բազմաթիվ հոդվածներ կան հազարներով։ Եվ կարծես թե ինչպես առածը գսի խելքի չեգանք խելքի չեգանք եւ չմբռնեցինք դրա հետ կապված գիտեք ինչ է ուրեմն ես բազմաթիվ իմ ես ավելի քան 54 դասախոսություն կարդացած եմ 9 համալսարաններում դժվախտաբար 3-ը չի գա այսօր Ստեփանագերդի 3 համալսարանները չի գան միշտ հետեւյալը ասած եմ որ սիրելի ուսանողներ հարգելի դասախոսներ մենք պիտի փոխվենք փոխվելու առաջին գետերը մեկը հետևյալն է այլևս պետք չէ ասենք մեզ նման ասք չկա մենք աշխարհի ագունք ենք անբարդելի փանակ անբարդելի զինվոր հզոր մշակույթ եւ որ մեզի գբաքսին կամ մեր երդասարության նույնիսկ մասնակիցներուն գբաքսին աշխարհի դարբեր երկրներու պատմական իրավիճակներուն քաչադերյակ լինել եւ շատ բաներ մեզի վերակրել Այդտեղ արդեն ասկային սնաբարձությունը եւ ինքնահավանությունը գահացնի այնպիսի մի դեղ, կարծելով որ մեզ նմանը չի գա, մենք տարբեր ենք, որ այդպես չէ։ Եվ ես անշուշտ իմ քիթկերովս եւ հոգվածներովս ցույց տված եմ, որ մենք իրադես պետք է լինենք։ Իրադեսությունը ճիշտ ուղի վրա գտնվելու հիմնական գետերը մեկն է։ Մենք իրադես չենք, մենք խոսում ենք, մենք շատ հաճախ խոսում ենք, մենք մեզ ենք լսում։ Գիշեր 5-6-7 օր առաջ այստեղ մեր Երևան մայրաքաղաքում 3 տարբեր ցույցեր տեղի ունենալ։ 3 տարբեր ցույցեր։ Մեկը ռուսամետ, մեկը հագարուս, մյուս երրորդը չեմ գիտեր ինչ։ Եվ ահա այս մեկը ցույց կուտա, որ մենք նույնիսկ այս հարցերու մեջ միասնական չենք, միագամ չենք։ Անշուշտ ընդդիմությունը իր թերը պետք է ունենա դարբեր ձևով։ Ես բոլորովին դարբեր ձևով կմոտենամ։ Եթե 127-ը գուսակցություն գա Հայաստանի մեջ, որ անշուշտ 16-ը Արցախ է, ուրեմն պիտի ասենք 111 միան Հայաստանի ողի վրա, շատ ցավալի վիճակ է։ Շատ անընդունելի, ցավալի եւ համաշխարհային մրցանիշ։ 2,600,000-2,700,000 հայության համար այդ կան գուսակցություն իսկապես բոլորովին անընդունելի է բոլորովին Քանի շատ կապված եք Արցախի հետ, նաև բազմաթիվ գրքեր հանդես են եղել բարը սահմանին, կարծեմ բարը սահմանի վրա։ Դա կապված էր Արցախի բարբարի հետ, ընդհանուր հա ուսումնասիրություն եք կատարել, թե ինչ է ներկայացված։ Չէ, բարը սահմանի վրա խմբակիրը Սոնա Համբարձումյանն էր։ Ես առաջարկած եմ, որ իր դեսագի մեջ նոր քիրք կստեղծենք։ Այդտեղ կար բանաստեղծություն, դեղային փարփարով տարբեր քրություններ, պատմվածներ, հրապարակագրություն եւ ցավալիորեն այդ ժողովածուն մնաց միակը, անշուշտ իմ արդեն չի գան, Վարդան Հակոբյանը, որ իմ ավակ ընկերս էր, ինքնալ մահացավ, քանի ամիս առաջ տարբեր քրոներ, որոնք այդտեղ
իրենց քրություններով գային, չգան մահացան եւ գիտեք Արցախը այս վիճակի մեջ է։ Ադիգա դարբեր փորձ մներ, պիտի ուզեի մոդիգաբակային շարունակել դարբեր տվյալներով, բայց տեսանք թե ինչ եղավ, որ հողը գործունեցինք եւ ժողովուրդը դուրս եկավ։ Իսկ կային վայրեր Արցախում, որ անպայման գնում էիք։ Ընդհանրապես Ստեփանագերտ ունենում, Խաչեն քյուրն եմ գնացել, դարբեր հիմա մի քանի քյուրեր անունները չեմ հիշում, այդտեղ ներկա եղած եմ դպրոցներուն, ուսուցիչներուն եւ աշակերտներուն հետ ելույթ ունեցած եմ, հարյուրավոր քրկեր նվերտարած եմ։ Իսկ սիրելի վայր կար։ Ամբողջ Արցախը ինձ համար սիրելի էր, ամբողջ Արցախը, իր բնությամբ, իր ժողովրդին իստուգացով, իրենց հյուրընկալությամբ, ամբողջ բոլորը, այսինքն մասնավոր դեմը չի գալ ինձ համար, միշտ կերթայի եւ այս գործերս իրականացնելու, դասախոսություններ կարդալու, հանդիպումներ ունենալու, դարբեր մասնակից քրոներու հետ, մարդոց հետ, եւ բարեփոխտաբար այդ գործը գրծած եմ իրականացնել, զարմանալիորեն գարցեք այդ Վոնաշարի նման էր, գդրվեց Վոնաշարը այդ մեր հարաբերություններուն եւ այս օրերուն ասանք։ Քանի որ դուք կարծեմ 25 տարի եւ ավելի հայերեն եք դասավանդել տարբեր տեղերում, կրթօջախներում, հիմա ինչ վիճակ է։ Արտերկրում ապրող հայերը գերադասում են իրենց երեխաներին տալ հայկական դպրոցներ, թե ավելի շատ օտար։ Շատ լավ հարցում է Ռանի ջան, ես շնորհակալ եմ, որ ցերքը ճիշտ վերքին վրա դրեք։ Իմ բարեփախտաբար միակ հայն եմ սվիրկի մեջ, որ վերջին 30 տարվա, 40 տարվա հայկական ամենօրյա դպրոցներու ուսումնասիրությունը կատարած եմ։ Շատ ցավալի վիճակի մեջ ենք, այնքան ցավալի, որ կարծեք բարերը բավարար չեն արտահայտելու այդ մեր ծանր վիճակը։ Խոսինք թիվերով, ինչպես գիտեք, ես սկսել եմ թիվերով խոսել եւ ոչ թե սկացական։ Ասֆիրքի մեջ վերջին 45-50 տարին փակած ենք 232 ամենօրյա դպրոց։ Տարբեր երկիներ ուրա, սկսած Պարսկաստան, Իրաքի շատ փոքր քաղաքներ, Սիրիա, Լիբանան, Վրաստան, այս 4 երկիներ ամենաշատ դպրոցները փակած են։ Եվ որ գնայինք եւ հոդվածներում մեջ քրած եմ, եթե եւ գմտածենք այս վերջին 5 տարին, 6 տարին, որ այս հարցով քանի դեղեր ես ելույթ ունեցած եմ, արդյոք գտնայինք նույնիսկ 5%-ը վերապանալ, չգրցանք վերապանալ, ընդհակառակը Սուրիայի մեջ այս վերջին դեպքերը գիտեք, բազմաթիվ դպրոցներ փակվեցավ, Մերքո, Բերութի մեջ 3 դպրոցը միացուցին 1 դպրոց բացին, Մերքո փակվեցավ մի քանի դպրոցներ, ամենօրյա հայկական, իսկ ինչ կվերաբերի ձեր հարցումին այն բաժինին, որ որքան աշակերտ կհաջախեն, ահավոր թիվ է, 100-ի վրա ընդամենը 2.5% կհաջախեն ամենօրյա հայկական դպրոց, 2.5%, այս տվյալը 15 տարի առաջ 4.5% էր, այսինքն 14-15 տարվա մեջ 100%-ով անգում ունենք ամենօրյա հայկական դպրոցներ հաջողողներում, եւ ամենա վատ կոմ այն է, որ այստեղ են Հայաստանին արդակախտող մեր հայրենագիցները, որոնք մեզ մոտ Լոս Անջելոս կամ դարբեր դեղեր կհաստատվին, իրենք իսկսպան է, իրենց ծավալները հայկան ամենօրյա դպրոց չեն դարեր։ Հիմնական պատճառները մեկը նյութականն է, մեկ աշակերտի համար $800 ամսական մինչև $1,100 է մեկ աշակերտի համար, առավելևս հիմա գարձեմ այս վերջին շրջանին, հավանապարտուկ լսեցիք այստեղ, որ այդտեղ մեզ մոտ այդ սերապոխության խնդիրներու վրա, որ փոքրը իրավունք ունի 12 տարեկան երթալով բժշկին ասելու, որ ես տղայ եմ, ուզում եմ աղջիկ դառնալ, այս խնդիրին վրա բարեփախտաբար, ճշփախտաբար իրենց, բարեփախտաբար մեզի բազմաթիվ հայ ծնողներ իրենց ծավալները դուրս հանեցին պետական հանրային դպրոցներն եւ Փերին ամենօրյա հայկական դպրոց։ Այսինքն թիվը այնքան շատ չէ, բայց 4-500 աշակերտ է, կրնակ նույնիսկ քիչ ավելի լա։ Հիմա մեզ մոտ Գլանդել քաղաքը օրինակ բերեմ, Գլանդել քաղաքը, որ 94-95000 հայություն գաբրի, ամբողջ քաղաքի 210000 է, այսինքն մոտ արդեն 45%-ը, պետք ունենք ամենօրյա 10 դպրոցի, 50% աշակերտներուն համար։
10 դպրոց, ամեն մեկ դպրոցը 15 միլիոն դոլար է սկսելու համար, միջին հաշվով 2-3 միլիոն դոլար տարեկան ծախս։ Հա, այսպիսի լուրջ խնդիրներ կա, իսկ Բերութի մեջ վերջերս իմացա, դակավի մի քանի շաբաթ առաջ, որ այս ծանր տնտեսական վիճակեն մեկնած, գիտեք 1 դոլարը 95,000, 100,000 լիրա է, 1 դոլարը։ Ուսուցիչներ կան շատ ցածր աշխատավարձ կստանան, որոշել են դոլարով վճարել եւ այդ անշուշտ իրեն դարբեր դժվարությունները, դարբեր խնդիրները ունի։ Այսպես Հալեբի մեջ ուրիշ խնդիրներ ունենք, ամենօրյա դպրոցները, աշակերտության թիվը ահավոր նվազած է, թե արդակախտի, թե նյութական չունենալու պատճառով։ Այսպիսի լուրջ խնդիրներու մեջ է հայ պահպանությունը սվիրկի մեջ, նոր չէ վերջին 20 տարին։ Բայց բազմաթիվ մեծահարուստներ կան եւ իրենք գուցե ֆինանսավորեն, որ հենց դպրոցներում մի քիչ վարձավճար նվազի։ Ուրեմն այս մասին համեստորեն գրած են առանցին հոդված 2006 թվականին, որ պետք է ստեղծենք հայկական միասնական հիմնադրամ աջակցելու հայկական ամենօրյա դպրոցներուն։ Դժբախտաբար այս նույն հոդվածը 1-2 տարի քրվել է, 1-2 տարի հետո նորեն հերոստատգայաններով ելույթ ունեցա եւ ոչ մեկ առաջարկ, ոչ մեկ շարժում չգրծավ ստեղծվին։ Գիտեք նրբություն դժվարության միս կողմը ինչ է։ 3 հարանվանություն ունենք՝ արաքելական, ավետարանական եւ գաթոլիկե։ Իրենք իրար հետ համերաշխ չեն։ Գուսակցությունները համերաշխ չեն, գուսակցություններու հարաբերությունները եկեղեցին այդ համերաշխը։ Դարին մեկ անգամ, ապրիլ 24-ին 2-3 շաբաթ առաջ գուկան միասին ժողով գնեն, ապրիլ 24-ի ցեղասպանության տոնակատար հիշատակը հարկելու եւ այդ եւ վերջ։ Եվ այդ մասին շատ ծանր գրած եմ եւ շատ ծանր խոսած եմ, որ մենք նույնքան եւ նույնիսկ ավելի լուրջ խնդիրներ ունենք, որն է հայաբահբանումը, մեր երիտասարդության ընդհանուր վիճակը, իրարու մոտ պետք է կան, իրար հետ պետք է ծանոթանան։ Գիտեք, օդարամուսությունները ուր ասած է, վերջին 20 տարի առաջ, այդպես խոսի, 25 տարի առաջ, 21-ին 22% էր, այսօր 44% է օդարամուսությունները, այսինքն 25 տարվա մեջ գտնաբատկված է, եւ մենք այդտեղ գործընծենք հազարավոր հայ երիտասարդներ, որոնք կհեռանան հայկական ինքնությանը, օդարի հետ որ կամուսնանան, շատ ավելի թյուրին ցուլումը կընթանա։ Հա, այսպիսի բավական լուրջ խնդիրներ է, որ ես գնամ ավելի երկար խոսի, մեր ժամանակը պիտի չի փակվի։ Ես նկատել եմ, որ շատ սփյուռքահայ երիտասարդներ, իրենք ոչ միայն հայերենին չեն տիրապետում, կամ գրավորին բացարձակ չեն տիրապետում, խոսակցականը մի կերպ, իրենք նաև Հայաստանի հանդեպ սեր չունեն, իրենք չունեն այդ զգացողությունը, որ հայրենիքն է։ Սա դաստիարակության խնդիր է, թե հենց Հայաստան սփյուռք կապի բացակայության։ Երկուքը միասին, առաջինը դաստիարակությունը, եւ որ դա մեջ ծնողներուն մեծ որոշ տոկոսը, չասենք մեծ տոկոսը, որոշ տոկոսը անհոգ է եւ անդարբեր է իրենց ազգային ինքնության վերաբերյալ, մեկ, երկրորդ հայրենիք սփյուռք լուրջ տվյալներով վրա երիտասարդության վրա աշխատանք տանել։ Գիտեք ինչպես է օրնոթանի։ Հայրենիքը եթե հզոր լինի, այդ հզորությունը մարդ կքաշի։ Այսինքն ընդունված բան է։ Բայց երբ որ հայրենիքը լուրջ խնդիրներ ունի, պատերազմ կա, ժամանակի ժամանակ զոհեր դված ենք, վերջինը 2020-ի ծանր օրերն էին, անշուշտ չբրբդողը, չուսումնասիրող երիտասարդը միտի ասի, որ ինչ պիտի երթամ այդտեղ խնդիրներ կան, ես այդ գումարը կզախսեմ, երթամ Ֆրանսիա կամ երթամ Իտալիա մանգուկամ կամ Հունաստան, այս նրբությունները կան, բայց մենույն ժամանակ որոշ տոկոս երիտասարդներ կան, որոնք ես անցամ կճանչնամ, ինձ նման ամեն տարի գայցելեն Հայաստան, կփափակին մի բան անել, այս վերջին տվյալները, այս վերջին թեպքերը որ եղան, ուղղակի օրեն հագարակ աստեցությունը ունենան երիտասարդության վրա, քանի որ մենք երբեք չենք ուզեր, չենք ուզած եւ չենք ուզեր հող գործընծնել, չենք ուզած, որ ժողովուրդ իր փնորանեն թուրս գա, շատ լուրջ խնդիրներ են,
Նայն գաս հոգեբանական վիճակը հաջորդող մեկ ամիսը ինչպիսի իրավիճակներ պիտի ստեղծի։ Ես կգարձեմ, որ բացասական պիտի ստեղծի, քանի որ արդեն մեզ մոտ ասկային անդարբերությունը, անհոգությունը շատ բարձր մակարդակներով ասած է, շատ։ Եվ այդ մեկը լուրջ աշխատանքի կգարուտ, ինչպես քիչ առաջսի, մեկ հոգի ինձ նման խենթի կամ մի քանի հոգի քորձը չէ։ Բոլոր գազմագերբությունները իմի քալով ցույց պիտան երիտասարդներուն, որ մենք լուրջ խնդիրներու շուրջ միանալ գիտենք։ Այստեղ արդիգա չի գա, սփյուռքի մեջ արդի չի գա։ Այստեղ ես անցնամ մի քանի տարբեր գուսակցություններու ղեկավարներուն հետ հանդիպած եմ, անուն դալու գարիք չի գա, եւ ես առաջարկած եմ իրենց, որ ծեր գուսակցության ծրագիր կանոնակիրը գիտեմ 70-80%-ով նույնն է։ Եկեք նստենք, ես ձեզի համար պատրաստեմ 1-2 էջնոց հիմնական տվյալները, եւ դուք միասնական աշխատանքով միացեք 4-5 կուսակցություն, ավելի չէ։ Ասացին ինչու՞, ասի որովհետեւ մենք երիտասարդներուն ցույց տանք, որ մենք միանալ ենք գիտենք, ոչ թե միայն անչատվում ենք։ Դժվարտապար չեղավ։ Եվ ինձ դառնաց աշխատանքներս իջի քելավ։ Չեղավ, քանի որ չուզեցին երկու զարմանալիորեն առանց իրար լուր ունենալու այդ երեք կուսակցություններու ղեկավարները նույն բանը ասացին. Մենք մեր գործը անում ենք, իրենք էլ իրենց գործը թողանեն։ Այստեղից է սկսում եւ երիտասարդ, որ չի տեսնար լուրջ աշխատանք, ասկային միասնականության սադարող աշխատանք, կամաց-կամաց ինքը իրենքով, քանի որ ինքը դակավին երիտասարդ է, փորձառություն չունի, պետք է տեսնա, չէ՞, իրականությունները պետք է տեսնա, եւ ոչ թե միայն խոսք պիտի լսի։ Խոսք լսելու ժամանակը վաղուց անցած է։ Կոչեր են, բաներ թերթերի մեջ կգրեն, ապրիլ 24-ի ժամանակ մենք պահանջում ենք բան, ի՞նչ ես պահանջում, ումից պետք է պահանջենք։ Այս ձևով ի՞նչ կրնանք պահանջել։ Տեսնում եք, ուրեմն Բարդութենը Բարդության քացինք, հիմա էլ այս մեկը, որ շատ-շատ ծանր է, շատ ծանր է, եւ ես իսկապես մեկ բան կցանգանամ մեր Արցախի քույրերուն եւ եղբայրերուն, համբերության ամենամեծ չափանիշ համբերություն եւ համբերություն, շատ ծանր բան է, շատ, ինչպես որ իմ մեծ հայրս, որպես գիլիգիացի Անտարբի ինքնապաշտպանության մասնակցած իր եղբայրներուն հետ, փոքր էի ես, որ մեծերը կնստեին, կխոսեին, կլսեի, 50-60 տարի անցնելու հետո չէին մորցած իրենց փռնորանը, չէին մորցած իրենց քաղաքը, վերջին օրերու թաժան ֆրանսացիները, որ մեզի ուրացան եւ թողեցին դուրս եկան իրենց ըրած թաժան վիճակները, եւ միշտ կհիշեին, եւ այս դեպքերում վրանալ իրենք պիտի հիշեն, որքան որալ մենք Հայաստանի մեջ որպես իրենց քույրերը եւ եղբայրները հյուրընկալ ենք, իրենց օգնելու պատրաստ ենք, բայց բոլորը մի տարբեր բաներ են, տարբեր բաներ են։ Հոգեբանական վիճակ իրենց մոտ, ես արդեն մի քանի հոգի հետ հանդիպել եմ, շատ, շատ ծանր է, շատ ծանր է։ 21-րդ տար, 21-րդ տար ու 20-րդ տարին, 23-րդ տարին պատահում է նույնը, ինչ որ պատահեցավ 1915-ին։ Կարծեմ ենք պատմությունից դասեր չեն կարող, որովհետև էլի հույսը Ֆրանսիան, Ամերիկա Միացյալ Նահանգները, չգիտեմ, Ռուսաստանը։ Այո, այո, ոչ թե Անի ջան, ոչ թե մենք պատմութենեն դասեր չեն կարող, ես ավելի ծանր եմ ասեմ, մենք կարծես պատմութենեն դասեր քաղելու փոխարեն նույնպիսի եւ ավելի մեծ սխալներ գտնելով թե մենք գնում նորմալ կյանքի ընթացքին, նորմալ կյանքի ընթացքը գենթադրեր, որ այս կան տարի հետո, անգախանալի հետո մենք ունենայինք շատ լավ մարդունակ փանակ, ունենայինք խեկգլուխը ղեկավարություն, որ այս երիտասարդության արտակախտը նվազեր։ Գիտեք արտակախտը ինչ վիճակի մեջ է, ահավոր բան է, ես հոտված ունեմ, մեկ տարի առ տարի մինչև 2018-ը կրել եմ, մինչև 2018-1990-91-ն արտակախտած է 1,065,000 մարդ Հայաստանում, ամեն մեկ դարին իր թիվով։ Հիմա դրա թիմաց եթե եկել են օրինակ 10-15,000, ոչինչ չի այդիկա, նույնիսկ 10% չէ, ուրեմն 5% չէ, ուրեմն կնշանակի այս հարցի մեջ են ասկային ռազմավարության ամենակարևոր գետերը մեկը։ ես միշտ նույնը ասած եմ, եթե սահմանը բահող զինվորը
ռազմավարությունը զենքը զինամթերքը չափազանց կարևոր է, նույն քիչի վրա գտնվի թիվը, երկրի մը թիվը, մենք թիվ չունենք եւ չենք մտածում մոտիկ աբակային ճիշտ ճշգրիտ տվյալներով ինչքան գտնանք մարդ բերել, թուրսից ներքախտել, հայրենաթարցություն ներսը աճ ապահովել, որովհետեւ մենք կարողանանք վերջի վերջով 4-5 միլիոն ասկ դառնալ, անհարմար եւ ամոթ է։ Հետո երբ որ ասում ենք 11 միլիոն է, չէ՞, 10-ը հիմա մոտավորապես ասում են 11, ես 11 միլիոնին 3-3.5 միլիոնը հայ չեմ համարում, դրանք ոչ թե միայն հայերեն չեն գիտեր, դրանք հայկականության հետ, հայկական ինքնության հետ կապ չունեն, հերացած են, ինքնագամ հերացած են այութենեն, թուգալ գիտեք, թուգալ լսած եք, Մոսկվայի կամ Ռուսաստանի մեջ Սահակյանը Սահակով, Պապայանը Պապով եւ այլն եւ այլն։ Բայց ո՞ր դեպքում կգան Հայաստան, այսինքն երբ տնտեսապես մի քիչ հզոր լինես երևի։ Այո, այո, ուրիշ երկրներով օրինակը չեմ ուզեր բերել, քանի որ դա մտնում է հրեականությունը, չեմ ուզեր այդ մասին խոսել, ծրագրային աշխատանքով ամենաառաջ 3 հիմնական դեպքեր են։ Արդակախտի 50% պիտի նվազի 1, երկրորդ ներս աշխատողներուն կենսամագարտակը ոչ թե 2 անգամ, 4 անգամ պետք է բարձրանա։ Ես 10 ընկերներ ունեմ, միասին գիտեք, ես Երևանի Պետական համալսարանն եմ ավարտել այստեղ։ Այստեղ 32 տարի եկ աշխատին եւ կստանան ընդամենը 120-140,000 դրամ։ Այսինքն ինչ ասեմ, ամոթ է։ Ոչ թե միան անընդունելի ամոթ է, դաստիարակ մարդը պիտի վճարվի, պիտի պահանջես, բայց պիտի վճարես։ Այս է, հետո կենսամագարտակ երրորդ, պետությունը նյութական հիմնադրամ ունեն այս հարցում, որպես եկող երիտասարդ զույգերը կամ երիտասարդ ընտանիքները, օրինակ համար ասենք Բաբայանները եկան, երիտասարդ զույգեն 2 զավակ ունեն, գինը հայերեն չգիտի, մարդը մի քիչ գիտի, 6 ամիս հայերեն պիտի սովորացնես, 6 ամսվա ընթացքին պիտի ունենա իր քորձին հետ կապված մարզման կենտրոններ, կամ եթե իր քորձը չգա, ի՞նչ կգնա աշխատել, այդ քորձը պիտի, եւ ինքը մորացկանի նման վեշը պիտի չի մնա։ Պետությունը պետք է կամաց-կամաց ավելի հզոր դառնա, դգար պետությունը, միշտ դժոխ պետությունը, ուրիշ երկիներով հետ կախվածություն ունեցող պետության ոչ մեկ, այսինքն եթե հայ երիտասարդը Եվրոպայի կամ Ամերիկայի մեջ ամսական 5-6000 դոլար գշայի եւ վիճակը լավ է, կմտածի ինչու պետք է քա։ Ուրեմն ընդունիլեն պիտի ստեղծես ամբիսի միջավայր մթնոլորտ, որ ինքը շահակերկրվի եւ ինքը այդ իր ընտանիքի մեջ ստացած հայրենասիրության դաստիարակությունը իր ներգայությամբ քա եւ իրագործի հայրենիքի մեջ։ Այս փիրկահայերի եւ Հայաստանի կապը ոչ չափով, այսպես ասենք, պահում է Սփյուռքի նախարարությունը, հիմա կա հանձնակատարի գրասենյակ, էլի նույն արդյունավետությամբ աշխատում են, թե ավելի լավ է նախարարությունը մնար։ Շատ պարզ է, որ հանձնակատարությունը չի գնար նախարարության գործընթացը այդ ձևով, այդ մագարտակով գադարել։ Ես նույնիսկ, երբ որ չնչվեցավ, առաջարկած էի եւ հերոստատության ելույթից մեջ ասացի հետեւյալը. փոխանակ Սվիրքի նախարարությունը փակվելու պետք է գոչվեր Սվիրքի եւ հայրենաթարցության նախարարություն, այսինքն հիմնական որոշիչ թեր գադարել Սփյուռքի նախարարության միասին հայրենաթարցությունը։ Անշուշտ տվյալները բավական շատ են, այդ մասին երևի ուրիշ անգամ պետք է խոսենք։ Օրինակ հենց ձեր դեպքում, այսպես ասեմ, ո՞ր դեպքում հենց դուք կվերադառնաք Հայաստան ապրելու, կգաք ավելի շատ։ Արդեն գիտեք, անի եթե գիշեք, մեր առաջին դեպքին ասած եմ, ես փնակվում եմ Թուրսը, ապրում եմ ամեն օր Հայաստանով, արդյունքը այն է, իմ հադորներս են, ես ամեն տարի, նույնիսկ տարիներ եղածի 3-4 տարի երկուական անգամ եկած եմ, 3 շաբաթ, 1 ամիս, ես գուզեմ գալ եւ գպապակիմ գալ, բայց կմտածեմ մենի ժամանակ, թե այս Թուրսը իմ գտարած աշխատանքս ոչ ոք չի գտարում, քիրքի տպագրություն, քիրք տարածել, մշակութային ծերնակներ իրագործել, քիրքերու շնորհանդես իրագործել, այդ մեգնալ պետք է այդտեղ, ուրեմն այդ թեփքերը գերեւի պետք է միադեղվի մասամբ եւ գերեւի այդ ժամանակ պետք է համոզվին, որ պետք է քան։ Այստեղ եկել էիք այս անգամ հերթական գրքի շնորհանդեսին, կարծեմ։ Այո։ Ինչ գրքեր են, ինչի մասին են։
Ուրեմն իմ քերքերս հաջորդաբար արակցելով ասեմ, յանքի շարունակվող շավիղներ, իմ հոդվածներս են ավելի քան 70 հոդված վերջին 20 տարիներում, որտեղ տարապունին բազմաթիվ հոդվածներ կա մանավանդ հայաբահբանման մեր ազգային իրավիճակի մասին, հադոր երկրորդ, հադոր երրորդը յանքի շարունակվող շավիղներ 146 մասնակետ անհատներ գրած են իմ քրկերուս եւ իմ գործունեությանս մասին այդ հոդվածներն որոշ մեծ մասը ընդրած եւ զեկած եմ այս քրկի մեջ երրորդը սփյուռքահայ գրող հրադարագիչներ իր դեսագին եւ որակի մեջ առաջին քրկն է 16 գրող հրադարագիչներ որոնք որոնց մեկ ես եմ գադարած են հսկա աշխատանք սփյուռքի մեջ հայ քրկի դպագրության հայ քրկի հրադարակչական գործունեության իրենք մենու ժամանակ քրող եղած են ես համեստորեն 23 տարում հրադարակած եմ 87 հադոր քրկ եւ արշավը կշարունակվի այստեղ կան առաջին նկարները կան Գիրագոս Տոնիկյան, Բյուզանդ Թոփալյան, Սիմոն Սիմոնյան եւ Թորոս Թորոնյան առաջին երախտավորներն են, որոնք 1920-ին մինչեւ 60-70-ական թվականները հարյուրավոր քիրքեր հրադարականց են։ Եվ իմ շնորհանդեսս տեղի մի ունենար սեպտեմբեր 25-ին դժբախտաբար այս դեպքեր են մեկնած, հետացեցինք, չեմ գիտեր անորոշ ժամանակով երևի հաջորդող մի քանի շաբաթն անհարմար է այս վիճակին մեջ շնորհանդես կատարելը։ Ասեմ, արդեն պլանավորել եք թե հաջորդ գրքերը ինչի մասին ունելու, թե դեռ։ Ես արդեն երկու քիրքի վրա աշխատեմ, անունները հիմա չեմ գրնարդալ, գիտեք ինչու, հրադարակչական քաղաքնության հարցն է։ Հաջորդ տարի գրքին պիտի կամ հավանաբար ապրիլ-մայիս ամսին, որովհետեւ այդ երկու հատորները հրադարակեմ եւ գհուսամ այդ ժամանակ քաղաքական կամ ուրիշ դեպքեր դեղի չունենար, որ կարողանամ 3 քիրք եւ առավել 2 քիրք, 5 քիրքի շնորհանդես այստեղ Երևանում կատարել։ Շնորհակալություն։ Խնդրեմ, շնորհակալ եմ ձեզ։ Մենք զրուցում էինք գրող հրապարակախոս Հովսեփ Նալբանդյանի հետ։